Հայ ծերետը մատարիքայի է, այսօր ձեզ ցույց եմ տալու ինչպես քաշել գտա 5-ին հավասար խաղ հեռախոսի վրա, նաև համակարգչի վրա, այն խաղը, որը խաղում եմ ես ինքս ամեն օր եւ կարող եք միանալ խաղալ ինձ հետ, անպայման նայեք այս վիդեոն մինչև վերջ, որտեղ վերջին բացելու ենք 5 հատ պիրացկի կեյս այս սերվերում, դե ինչ եկեք չերկարաձգենք ու միանգամից անցնենք գործին։ Շատ շուտվանից տեղափոխվել եմ Radmir Roleplay server, բայց առանձին վիդեո զապիս չի արել, թե ինչպես քաշել Radmir RP-ն ու նույն ինքը նույն server-ը Hustle Online-ը հեռախոսների Android եւ iPhone-ների վրա։ Այսօր ացերյանը ամենալավ որակով ոնց որ միշտ հենց հիմա կիմանանք, թե ինչպես քաշել ու բոլոր ձեր մնացած հարցերի պատասխանները նույնպես կտամ։ Եկեք սկսենք համակարգչից, այնուհետև կանցնենք հեռախոսին։ Համակարգչին քաշելու համար փոքրացնում եք վիդեոն, իջնում եք նկարագրություն ու տեսնում եք հենց ամենաառաջին լինկը Hustle Online, այստեղ կտեսնում եք մի հատ, ու քանի որ դուք համակարգչով եք, ձեզ միանգամից բերելու է այս edge-ը։ Ասելու աստեղ, որ կարող եք լինել ռեգիստրացիա եւ որ մատարիկ հայը ձեզ կանչում է server եւ իմ կողմից գրանցվելուց դուք ստանում եք 70,000 + silver vip 3 օրով, սեղում եք ռեգիստրացիա, ուղակի գրում եք ձեր անուն, ազգանուն, կարող եք հորինել, օրինակ, չգիտեմ, Նիկիտա Մատարիկ։ Կարևորը պետքա անվան եւ ազգանվան առաջի տառը լինի մետատառ։ Հետո գրում եք email-ը ձեր գործող, որովհետեւ էսի շատ է պետք գալու, հետո կասեմ ինչու համար։ Գրում եք ձեր parole-ը, հորինում եք ձեզ parole եւ լիցենզիոնի Սագլաշենյան ընդունելուց հետո անում եք zaregistrevatsa։ Այնուհետեւ ձեզ առաջարկում է անցնել site եւ քաշել Windows-ի համար։ Սեղում ենք քաշել Windows-ի համար։ Մի փոքրիկ սպասելուց հետո տեղափոխվում ենք կայք, իջնում ենք ներքև եւ սկաչած Radmir Launcher։ Սա launcher-ն է, որի միջոցով կարող եք մտնել server։ Հիշեցնեմ, որ ես խաղում եմ 10-րդ server-ը ու անպայման մտնելուց պետք է ընտրեք 10-րդ server-ը։ Launcher-ը ներբեռնելուց հետո բացում ենք ուստանովշիկը, սեղում ենք dial-ը, ընտրում ենք այն վայրը, որտեղ ուզում եք քաշել այս ձեր launcher-ը եւ սեղմում եք ուսանավից։ Ես չեմ սեղմի, քանի որ արդեն քաշել եմ, այլ միանգամից կբացեմ launcher-ը։ Դե ինչ, բացել եմ launcher-ը, ստեղ պարզապես ընտրում եք server-ը անպայման 10-րդ, որպեսզի իմ մատարիկ պրոմոկոդը աշխատի։ Ստեղ գրում եք ձեր նիկը, օրինակ մատարիկ տակի գծիկ հայ եւ սեղմում եք իգրաց, բայց մինչեւ իգրաց սեղմելը ձեզ առաջարկելու է 10 GB քաշել հենց իր խաղը, որտեղ launcher-ի մեջ է գտնվում խաղը։ 10 GB քաշում եք եւ հանգիստ մտնում խաղում եք։ Այստեղ կա նաեւ նաստրոյկի կնոպկա, որը սեղմելուց հետո կարողanak փոխել խաղի դրությունը, որտեղ որ քաշի խաղը, եւ կարող եք գրաֆիկան ընտրել ստանդարտ կամ ուրուշնի բետ ավելի ուժեղ համակարգիչների համար։ Մի բան էլ հիշեցնեմ, եթե չեք գրանցվել իմ տված հողումով, այլ ուղղակի քաշել եք խաղը App Store-ից կամ համակարգչի վրա launcher-ը, գրում եք chat-ում թե գծիկ pay-code հրամանը, այստեղ գրում եք մատարիկ, որպեսզի ստանաք նույն 70,000-ը եւ silver vip-ը 7 ժամ խաղալուց հետո։ Ոնց տեսակ, շատ պարզ էր, շատ հասարակ, ոչ մի դժվար բան չկար համակարգչի վրա քաշելու համար։ Հիմա եկեք ես տեղափոխվեմ իմ հեռախոսի մեջ, ասենց ասած վիդեոյով, եւ ցույց տամ, թե ինչպես կարելի է քաշել նույնը, նույն բանը հեռախոսով։ Նույն սերվերը, որ խաղակ իմ հետ, կապչունի հեռախոսով եք, iPhone-ով, Android-ով թե կոմպով, միանում եք, խաղում եք նույն սերվերում նույն մարդկանց հետ։ Հեռախոսի մեջ էլի բացում եք այս վիդեոյի նկարագրությունը եւ տեսնում եք նույն հղումը Hustle Online։ Հեռախոսով անցնում եք, չգիտեմ, Google-ով կամ Safari-ով, նայած ձեզ ոնց է հարմար եւ նայած ինչ հեռախոսա ձեր մոտ, նույն edge-ը բացվում է եւ այստեղ ինքը արդեն տեսնում է, որ դուք iPhone-ով եք եւ ասում է զագրուզից լի iOS, սեղմում եք եւ բացում եք App Store-ը կամ նույնը Android-ով Play Market-ը, տարբերություն չկա։ Եվ ես արդեն քաշել եմ, ստեղ ուղղակի քաշում եք launcher-ը, սեղմում եք open, բացվում է մեր մոտ launcher-ը։ Այստեղ նույնպես գրում եք ձեր նիկը, ելի նույնպես անպայման ընտրում եք 10-րդ server-ը, սեղմում եք dial-ը, եւ ինքը ձեզ մինչև մտնելը առաջարկելու է քաշեք 4 GB-ի կարգի մոտավոր թարմացում։ Էդի սա խաղնա, որպեսի կարողanak մտնել խաղ։ Համակարգիչների վրա 10 GB, հեռախոսների վրա ավելի թեթև 4 GB։ Քաշում վերջացնում եք, նաստրոյկից կարողանում եք ընտրել գրաֆիկան, օրինակ իմ iPhone XS Max-ը, ես ընտրում եմ Visoki, դժվար կախի iPhone-ի վրա։ Սեղում ենք Igrights, գնում ա Zagruska, մտնում ա խաղ, ստեղ արդեն եթե ռեգիստրացիա եք եղել link-ով, ձեր parole-ն եք գրում, եթե ռեգիստրացիա չեք եղել link-ով, ձեր account-ն եք սարքում արդեն իսկ։
Դե ինչ արդեն մտել ենք խաղ իմ Մատարիկայի account-ով եմ։ Հիմա եկեք մի հատ ուղակի դուրս գամ, իմ մեքենան ցույց տամ, ով որ չի տեսել, չգիտեմ, մի հատ ընդհանուր նայեք էլ այս խաղի գրաֆիկան ինչ լավն է իրականում։ Հայտնվացնում եմ մեքենաս ու հլը նայեք ինչ բոմբա։ Ասեք որ իսկականից ասենք այն որ GTA 5-ին հավասար գրաֆիկա է, ու էսի հլը ուլտրան չի, հլը վիսոկին է, ուլտրան է կա։ Ու նույնը կա համակարգիչների վրա, տեսել եք սթրիմներին կամ վիդեոների մեջ, եթե անգամ չեք տեսել, անպայման որ հետևեք ինձ, կտեսնեք թե ինչ լավն է այս խաղի գրաֆիկան։ Այս 4 կետիկով բացվում է մենյու, ստեղ ամեն ինչ կա, քարտեզից սկսած, GPS-ից վերջացրած, այն որ դոնատը, մագազինը, նաստրոյկի, ու հիմա մի հատ էլի շատ կարևոր բան ձեզ կպատմեմ, բայց մինչև այդ ասել է, եկեք տեղափոխվենք համակարգչի վերսիան, որ ինձ ավելի հարմար լինի, քանի որ ես միշտ համակարգչ եմ խաղում, եւ արդեն իսկ ձեզ կարողանամ մի հատ շատ կարևոր բան ասել, այնուհետև սկսենք կեսերը բացել։ Դե ինչ, հիմա մտել եմ նույն խաղը արդեն համակարգիչների վրա, մեր սիրելի Radmir Roleplay-ի 10-րդ սերվերում, ուստեղ գրաֆիկան ավելի բոմբա, քան հերոսների վրա։ Չնայած նայած մարդկա հերոսի գրաֆիկան ավելի դուր գալի։ Հիմա եկեք նստեմ մի քիչ մեքենաս քշեմ, որտեվ ես նայեմ ըն վրան, չեմ կարող չնստեմ։ Բնական բոմբ մեքենան, այն որ AMG tuning-ը արած մանավանդ, համ քշեմ, համ պատմեմ սիրելիներս։ Շատերը դժվարանում եք, ասում եք չի լինում բանկոմատից փող անել, խաղի մեջ բանկից չի լինում օգտվել։ Այդ նրանից է, որ դուք չեք հաստատել ձեր email address-ը։ Email address-ը հաստատելու համար սիրելիներս, մտնում եք M կնոպկով menu, հիմա զապրավկից դուրս գամ ու ձեզ ցույց տամ ոնց է այդ լինում։ Այս նույն menu-ն կար նաև հերոսների վրա, 4 հատիկ կետեր քարտեզի ներքևում, ստեղ ընտրում եք նաստրոյկի։ Եվ հիմա իմ կամերան խանգարում է, կամերա սիճացրեցի ներքև, տեսնում ենք էլեկտրոնային պոչտա եւ գրածա պոչտա պատվերժինա, այսինքն հաստատել եմ ես իմ պոչտը։ Այն հիշում եք ռեգիստրացիան, որ գրել եք պոչտ, այ դրա մարի ասում, անպայման ձեր իրական պոչտը գրեք, ոչ թե անկապ բան։ Ստեղ սեղմելու եք պատվերդից, ասելու է որ ուղարկել ենք ձեր մեյլին կոդ։ Մտնում եք ձեր մեյլը, mail-ա, gmail-ա տարբերություն չկան, մտնում եք կոդը նայում եք, կոդը գրում եք այդտեղ, հաստատում եք մեյլը եւ արդեն իսկ կարող եք օգտվել բանկոմատից եւ ընդհանրապես խաղալ սերվերում առանց ոչ մի խնդիր։ Իսկ հիմա սիրելիներս, քանի որ ադմինները ինձ տվել են լիքը кейսեր, եկեք բացենք 5 հատը այսօր բացենք, մնացածը հետո կբացենք։ Հիմա մոտոս 21 հատ ունեմ, սթրիմներին է թող մնա, որ հետաքրքիր լինի։ Հուսով եմ պլյուս կգնանք ժորթս։ Кейսերի բացում արժի ընդամենը 120 գոլդ, նույն ինքը ռուբլին։ Եկեք բացենք եւ տեսնենք ինչ է անգնում մեզ կեսից, մատ լավ բան անգնի, շուտ փողերը շատացնենք ու այդանք տուն առնենք։ Դա գոլֆ 2, լավ, մի քիչ այն չէր, էսի վաճառում ենք 57000-ով, նորից ենք բացում, հուսով եմ գոնե սրանից մի լավ բան կընգնի։ Ու տեսնում ենք ինչ է, կապույտ գույնի մեքենա, այո, S class Mercedes, սիրելիներս, նույն Mercedes-ից ինչ որ ես ունեմ, պրոստը ստեղ նկարնա սխալ, այս кейսում մի քիչ բագ կա։ Էսի կարելի է վաճառել, քանի որ ունենք սրանից, ինչու ունենանք 2 հատ։ Եկեք վաճառենք 250000-ով, բավականին պլյուս գնացին, եւ բացենք երրորդ արտենիս кейսը, հուսանք որ ստեղից մի հատ լավ թանգանոց բան կընգնի մեզ արտենիս, ու ընգնումա սպիտակ մեքենա, VAZ 2103։ Էսի եկեք ես նույնպես վաճառեմ։ Բացեմ 4-րդ նախավերջի кейսը, տեսնենք ստեղից ինչ կընկնի մեզ, ու էլի սպիտակ մեքենա, այս ինչ թարսություն է սիրելիներս, վերջի кейսը, հուսով եմ գոնե սպիրացկի պոյսից ոնց է չլինի մի հատ կընկնի, դավայ, տեսնենք այս անգամ ինչ է, բախտներս բերում է արդյոք թե ոչ, ու սկինը անգնում, լետնի պրիկից շատ լավ, այսի օկուպեր ահավոր, 360000-ը վերցնում ենք մեզ, 16 հատ кейս ունեմ դեռ, այնպես որ բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք այդ кейսերի բացումը, ու այս պիրացկի кейսերը, սիրելիներս, արդեն ոնց որ անցան գնացին ամառվա հետ, հիմա աշունա ու շատ շուտով լինելու է աշնան պրոպուսկը, հիմա լետնի պրոպուսկն է լինելու է աշնանը, եւ լիքը բոմբ բաներ է սպասվում դրա մեջ, լիքը նոր նագրադաներ, այն որ ես անամփեր սպասվում եմ թարմացմանը, շատ շուտով կլինի աշնանային թարմացումը։ Ինձ թվում է օգնեցի ես ձեզ երներս այն հարցում, թե ինչպես քաշել Radmir Roleplay-ը համակարգիչների եւ նույնպես Android եւ iOS տիպի հեռախոսների վրա։ Եթե իրոքից օգտակար էր այս վիդեոն,
ձեր համար, չենք մոռանում դնել լայքերը եւ իհարկե բաժանորդագրվել ալիքին։ Իսկ հիմա անցնենք անցած խաղարկության արդյունքներին, սիրելիներս։ Վիդեոյի տակ հավաքվել է 56 կոմենտ 300,000-ի համար, եկեք պատտենք, տեսնենք ով է հաղթում 300,000-ը։ Մատարիկ գակ, շատ լավ վիդեո, շնորհավորում եմ։ Կապ նվիր իմ հետ Մատարիկ տակի գծիկ հայ Instagram-յան էջի միջոցով եւ հենց առաջին SMS-ից մեջ գրիր, որ կապնվում ես նվերդ ստանալու համար։ Դե ինչ, բոլորին շատ շնորհակալություն ես վիդեոն նայելու համար եւ բոլորին հաջողություն։